Ախպերներիցս մեկը ինձ ուղարկում է լրագիր անվանվող թերթից մի հատ հղում, որտեղ մի քանի տասնյակ իրանց հայերի ավականի հրճակած բոզի տղա ու մի քանի աղջիկ մի հատ ծրագիր են գծել ու ներկայանում են համայն հայությանը ու ասմա վերջդ խոսքդ տեղ հասավ, նայ մարդիկ քու ասածը դեսը դենը շարել են ու շնորհավորում եմ, խոսքդ տեղ հասել ու ես պետք է ուրախանամ նորմալ մարդ որպես, որ իբր խոսքս տեղ հասել, բայց իրականում խոսքս տեղ հասել հենա 2005 թվին, որտեվ այդ ամբողջը ինչ որ գրել են, այդ իմ նախագահական ծրագիրներ հրապարակված 2005 թվին ու դրա համար ինձ երկրից քշեցին. Այդ թերթը, որ անվանում են թերթ, այդ թե անունն է լրագիր, սկզբի կը տառը պարզապես գաղտնի են պահում, որովհետև դա կլրագիր է, դա թերթ չի, նախ սկսենք դրանից, այսինքն հենց երևում է դրանից որևէ հեղում, ես գցում եմ աղբ ու ընկերներիս, որոնք համառոր են ծանոթներիս, բարեկամներիս, ինձ այդ թերթը ուղարկում են ու ասում եմ, որպես այդ թերթը կարդացող ես քեզ ինձ էլ կհրաժարվեմ, որովհետև եթե դու այդ աղբը թողնում ես քո գլխիցնես, ուրեմն ինչ որ բան քո մոտ կարգին չի։ Եվ հիմնավորում եմ դա իմ սեփական օրինակով, երբ 14-ը թվին ես Հայաստանում էի, ինձ այդ թերթը կանչեց, ասեց Շանտին Բերդում նեղում են, Մենթերի Բերդում, թե դու ինչ կրված տղա եւ այլն եւ այլն, ու ասում են, որ դու Շանտին ճանաչում ես 90-88 թվից, կարող ասես եւ այ երասում չեն համաչում, թե քեմ դրանց երեսին, իհարկե արա Շանտը պատերազմի վետերան տղա է, ու ես անձամբ Շանթին տեսել եմ մարտական գործողության մեջ, իր փոքրիկ ջոկատով 5 հոգի ցեղակրոնի տղեկից միակն էին որպես խմբավորում, հետո Տիգրան Մեծի տղեկից մի քանի հոգի, որոնք էլի որոշումով մասնակցեցին մայիսի 27-ի մարտերին Նուբարաշենում, որտեղ զոհվեցին մեր ախպերները եւ այդ ախպերները եղան առաջի թաղվածները Երաբլրում ռուս զինվորների սպանած, ոչ թե թուրք, այլ ռուս զինվորների սպանած ու Երևանում, ոչ թե ընդե։ Եվ Երաբլուրը դրանից առաջացավ, այսինքն որ ասում եք Երաբլուրը իմացեք, անկախության բանակի զինվորներն են թաղվել, հիմնադրել այդ ռազմական գերեզմանատունը հայոց, և ոսոխը, որը սպանել է, եղել են ռուս զինվորները, այսպես։ Ուրեմն այս ամեն ինչը, այս կլրագիրը, իր կլրակեր խմբագրով, տիրոչով ու թերթի բոլոր աշխատակիցներով, շոֆերները ներառյալ ու պահակը, սրանք էս իմ ամեն ինչը ասելու փոխարեն գրում են, որ Շանթը եղել է ընդ Վարդան Մամիկոնյանը մայիսի 27-ին եւ այլն եւ այլն, ու ընդ ոչ մեկ չկա, ոչ Տիգրան Մեծը, ոչ անկախության բանակը, հաբից մի երկու իրեք իրանց սեփական կամքով տղեկ կային, որոնց ես ցավները տանեմ իմ աղբերներն են, մնացածը փախան, բոլորը փախան, այսինքն ասին մենք գնանք Սևանի ճամփեն փագենք, ընդ ես իմ ինչի ճամփեն փագենք, մենք դու գնացեք միակ տեղը, որտեղից զորք պետք է մտնել Երևան, մեզ բրթին, ընդ իրան գնացին, ընդ իրիկ մենք փագեցինք, չմտավ զորքը, մեր տղեկը զոհվեցին, իրիկունն էլ հայտարարեցին, որ ով որ դուրս եկավ ռուսների դեմ ազգի դավաճան, այս պատմությունը սենց է, ու որտեղ իրանք փախան զինվորներին, որոնք չփախան կռվեցին, եկան օպերայում հայտարարեցին դավաճան, այսինքն ասին ոչ թե մենք փախանք, որտեվ գյոթ ենք, այլ որտեվ մենք ազգասեր ենք, իսկ նրանք, ովքեր կռվեցին, չթողեցին ռուսները մտնեն Թիֆլիս, Բաքու, անեն Երևանում, նրանք ազգի դավաճան, այդտեղից է հայերի տրամաբանությունը այսպես եղել։ Այս կարևոր հարցեր էս կլրագիրը գրելու փոխարեն Շանթին սարքեց ընդ կապիտան Թենքեշ, մնացածի անունները չտվեց, վերջում էլ ասեց, որ հարցեր փորձեն արել Վահե Ավետյանից, թե ով Վահե Ավետյանը, ինչ կապ ուներ ընդ եւ այլն, այսպես Մաքրին Սարքին իրենց հերոսին, այսպես կլրակեր կլրագիր թերթը, որը հիմա այս ամբողջ ավականի ցուցակն է շարում, որոնք հենց 2005 թվին ստեղծվեցին հատուկ նրա համար, որ լցվեն մեդիադաշտ, որ հայվանատը կարծի թե իրենք քաղաքական գործիչներ ու կազմակերպություններ ունեն, մենակ չի մանան արա, որ այս ծրագիրը նախագահը բերել է, իր թեկնածությունը դնում է, դրա համար նախագահի թեկնածուի դեմ դրել են հոդված մի 10 տարվա
Ամերիկա գնացել անդեի հայերին, ասի հայեր հելեք, ընդե նախագահի տեխնատուի վրա հոդված են դնում, մի հատ հոդվածը ընդե են սարքել, Ամերիկայից եկել է Շվեդիա, 6-7 հոդվածը Շվեդիայում են սարքել, էս ամեն ինչը, էս 10-20 տարի սրանք լռության են մատնում, ստեղծվել են հատուկ, որպեսզի համ ծրագիրը թաքցվի նախագահի, համ նախագահը թաքցվի, հիմա երբ որ նախագահը ինքը 11 միլիոն դիտում ունի արդեն YouTube-ում, ինքը առընդ ձեր սաղ ինստիտուտները իրենց բոլոր հեռուստատեսություններից, թերթերից եւ այլն ինձ սաղի վրա շռեմ, ավելի լավ քան իրանք, ու հասկանում եմ, որ արա խաղ չկա, արա սրան որտե փագեք, ինչ անեք, ինչ չանեք, սա անես գիտի էս փեշակը, public relation-ի, մեկա դու սա գալու իր ասած տանելու է, կողքից էլ ախպերությունը, վտարանդի գրողները, էլ ձև չկա լռության մատնելու, արդեն սա հայությունը, էս ամիս 870 000 դիտում ունեմ, մենակ էս ամիս, արդեն սա հայությունը, դեսիս դենից ինձ գրում են, որ ում հետ խոսում ենք, ասում են ախպեր, այդ նախագահն ընդե է, այդ մարդն ինչ ասում էր ճիշտ է, դու զգալի, վերցնում են 15 տարի առաջվա ծրագիրը, 16 տարի առաջվա, այս ես կետ շարում են, տակը 30 բոզի տղով ու մի քանի աղջկով բոզի ստորագրում են, իրանց անունը դնում են ազգի ավականի, ու դիմում են համայն հայությունը, հայությանը այդ թվում նաև ինձ, համայն հայությունից ու իմ կլիրը ծծեք դուք սաղդ ավականիներ էշ մերակ ունասներ, հայություն ջան, իմ խոսքի համարը լիս կներեք, չկա խոսք, որը ավելի ճշգրիտ նկարագրի սրանց, քան իմ քֆուր քյաֆարը, այնպես որ կներեք, հանուն գիտության եւ ակադեմիական ճշգրտության դուք ես հայոյանքը պիտի տանեք այնքան, մինչեւ ամեն ինչ բերեք, դնեք ճիշտ տեղը, ցտեսություն, ձեր ավականի մամանք ունեմ։